Այս մարդիկ խաղաղության իրանց սեփական մոդելն ունեն։ Ու արդեն գործնականում ապացուցված է։ Այդ մնացած ինչ որ ասում են սուտ բաներ է, ախպեր ոչ մեկին մի լսի, դու մենակ իրան։ Նայ, խաղաղության մոդելը ո՞րն է, որ 18 թվի երբ որ գալիս են իշխանության, ասում են խաղաղություն, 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 մեկ է 20 թվին էլ մա պատերազմ։ 20 թվին էլ մա պատերազմ, պատերազմ ինչ անում պարտություն։ Դավայ, այս մեկից պրծանք։ Նորից անցանք։ Խաղաղություն, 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 ամբողջ 21 թվին ասում են, մեկ է 21 թվին գալիս են իշխանության, խաղաղություն, խաղաղություն, մեկ է 22 թվին նորից Ջերմուկի պատերազմ։ Դրանից հետո 20 նորից հետո խաղաղություն, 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 մեկ է գալիս է 23 թվի Արցախի շրջափակում, պատերազմ, 150 հազար մարդու բռնել տեղահանություն։ Հիմա նորից հաջորդի իրանց մոտ ասում եք, քո մոտ այդ խաղաղություն ու պատերազմը ցիկլերով է, հա, ուղղակի բանը, տարին մեկ է։ Այսինքն դու մա տարին մեկի ցիկլ ունեք խաղաղության ու պատերազմի։ Բա, հիմա հաջորդ ցիկլը երբ է, սեպտեմբերին։ Սպասես, Պետրոս, ասել է Նիկոլը։